Ապրիլի 7-ին Մոսկվայում նախատեսվում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Վարչապետի խոսնակը հայտնել է, որ դրանով պայմանավորված Փաշինյանը ապրիլի 2-ից աշխատում է ինքնամեկուսացման պայմաններում։ 5 տարի առաջ այսօրը սկսվեց ապրիլյան պատերազմը մարտերում զոհվածների հիշատակահարգելու համար մի խումբ պաշտոնյաներ այսօր այցելել են Եռաբլուր։ Զինված ուժերի գլխավոր штаբի պետ Արտակ Դավթյանն այնտեղ լրագրողներին ասել է, որ ապրիլյան պատերազմից դասեր են քաղել, այլապես նոր պատերազմում կարող են կորցնել ամբողջ Արցախը։ Նրա խոսքով տարածաշրջանում ընդհանուր առմամբ լարվածություն կա։ Նա հրաժարվել է մեկնաբանել վարչապետի այն ասածը, թե պետք է փոխել վերաբերմունքը թշնամիների նկատմամբ։ Ինչ վերաբերում է գլխավոր штаբում իրավիճակին, նա նշել է, որ իրավիճակը հանգուցալուծված է և որևէ խնդիր չկա։ Պաշտպանության նախարարը, որ նույնպես այցելել է Եռաբլուր, հրաժարվել է հարցերին պատասխանել իր խոսքով ոտքի վրա։ Արցախի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել ապրիլյան պատերազմի տարելիցի կապակցությամբ, այնտեղ նշվում է, որ միջազգային հանրությունը պետք է վճռական գնահատական տա Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականությանը։ Հայաստանում մեկ օրում կորոնավիրուսով վարակման 1116 նոր դեպք է գրանցվել, մահացել է 23 վարակագիր, որոնցից 19-ի մահը վրա է հասել հենց կորոնավիրուսի պատճառով։ Ռուսաստանի կառավարությունը որոշում է ընդունել Ռուսաստան մուտքի ճամփորդում եմ առանց COVID-ի ծրագիրն անժամկետ դարձնելու մասին, այս մասին համապատասխան կարգադրություն է ստորագրել Ռուսաստանի վարչապետ Միխայել Միշուստինը։